Հրանտ Մաթևոսյան, հացը։ Իմ հայրիկը կացինն առել գնում էր գոմ սարքելու։ Իմ մայրիկը գոգնոցը կապել գնում էր հանդ կարտոֆիլ հավաքելու։ Իմ հորեղբայրը եղանն ուսել գնում էր սարերում խոտ դիզելու։ Բակում արևի տակ ես նստել էի կոչրին և հաց ուտելով կարդում էի քաջագործությունների մասին մի գիրք։ Օրը կիրակի էր։ Դպրոցում հայերենից ես պայծառ գերազանցներ էի ստանում։ Ռուսերենից, մաթեմատիկայից, աշխարհագրություններից, բոլոր առարկաներից ես ստանում էի պայծառ գերազանցներ։ Քաջագործությունների մասին գիրքը լավ գիրք էր։ Իմ հայրիկը լավ հայրիկ էր։ Իմ մայրիկն ինձ շատ էր սիրում։ Իմ հորեղբայրը գեղեցիկ և ուժեղ տղամարդ էր։ Մեր տանքի ծիծեռնակները երկնքի կռունկների հետ չվել գնացել էին։ Այգու և անտառի վրա խշշալով աշունն էր իջնում։ Եթե մեր խոզերը կորած չլինեին, այս պահին աշխարհում ամեն ինչ անչափ գեղեցիկ կլիներ։ Կացինը թևին, գոգնոցը կապած, եղանն ուսին աշխատանքի գնալուց առաջ նրանք նայում էին ինձ և թաքուն հրճվում, որ իրենց որդին մեծանում է։ Այդ նա ձեռքին է դրել ու գիրք է կարդում։ Գոգնոցը կապած իմ մայրիկը մտածեց ասել թե չասել և որոշեց չասել, որդուն չխանգարել։ Որդին թող կարդա ու դառնա գիտնական։ Կացինը թևին իմ հայրիկը մտածեց խնդրել թե չխնդրել և որոշեց չխնդրել։ Որդին թող կարդա, հաց ուտելով թող կարդա։ Ես կարդում էի և զգում, որ նրանք ուզում են խոզերի մասին ինձ բան ասել, բայց ես ցույց էի տալիս, թե ոչինչ չեմ զգում, այլ միայն կարդում եմ։ Քանի որ լավ է, շատ լավ է, երբ գրքերի մեջ ուրիշներն են գնում, թրջվում են, մրսում են, կռվում են, պարտվում են, հաղթում են։ Եվ վատ է, անչափ վատ է, երբ ես ինքս եմ գնալու, հոգնելու, գտնելու կամ չգտնելու մեր խոզերը։ Գոմը պետք է անպայման սարքվեր։ Ձյուներից առաջ կարտոֆիլը պետք է անպայման հավաքվեր։ Խոտը պետք է անպայման դիզվեր։ Ուրեմն հայրիկը, մայրիկը, հորեղբայրը չէին կարող չգնալ ձմեռվանից առաջ գոմը սարքելու, կարտոֆիլը հավաքելու, խոտը դիզելու։ Եվ իմ հայրիկն ինձ ասաց. «Եթե քեզ մի բան խնդրեմ»։ Ես գիտեի, թե ինչ է խնդրելու հայրիկը, բայց հարցրի. «Ինչ խնդրես»։ Եվ շատ մեծ ամոթ էր, որ գիտեի, սակայն չիմանալու էի տալիս նրա խնդրանքը։ «Մեր խոզերը պարզ բացատում տեսնող է եղել», ասաց իմ հայրիկը։ «Ո՞վ է տեսել», հարցրի ես։ «Անտառապահը»։ «Ե՞րբ է տեսել», հարցրի ես։ «Երեկ երեկոյան»։ Ես կարողացա չհարցնել ինչու է տեսել։ Ես հարցրի. «Պարզ բացատը որտեղ է»։ Դու կարծեմ լավ էլ գիտես, թե որն է պարզ բացատը։ Էն հեռու՞մ։ Նա չպատասխանեց ու ես հասկացա, որ նա ինձանից մի քիչ նեղանում է։ Ես հարցրի. «Ուզում ես գնամ գտնեմ բերեմ մեր խոզերը»։ «Ես ոչինչ էլ չեմ ուզում», ասաց նա։ «Մեր խոզերը պարզ բացատում տեսնող է եղել, հետո», ասացի ես։ Առանց պատասխանի նա շուռ եկավ գնալու։ «Լավ», ասացի ես, «կգնամ, բայց եթե այնտեղ չլինեն, ինչ անեմ»։ «Չգիտեմ»։ Նա իրոք նեղանում էր, որովհետև ինքը չէր կարող փնտրելու գնալ, իսկ ես տալիս էի ալարկոտ անբանի հարցեր։ «Ներողություն», ասաց նա, «գիրքդ կարդա»։ «Ներողություն»։ «Լավ», ասացի ես, «հետքերը կգտնեմ, հետքերով էլ իրենց կգտնեմ»։ Աշնան արևը մեղմորեն ջերմ էր։ Աշնան մեղմ արևի մեջ գեղեցիկ էին ծիծեռնակների լուռ բները, այգու խնձորենիները, որոնք դեռ ունեին մի երկու խնձոր։ Իմ մայրիկի մեղմ ժպիտը, շիկավուն շունը, որ պառկել էր իմ ոտքերի մոտ, աքաղաղի կարմիր կատարը և կեռասի ծառը, որ հանկարծ սկսեց ծվծվալ։ Ես նայեցի այգուն, տեսա կեռասի ծառը և դեղնափորիկ թռչունին, որ այդքան ուշ աշունով ծառին կեռաս էր գտել ու զարմանքից ծվծվում էր։ Ես հասկացա, որ աշնան մեղմ արևի մեջ ամեն ինչ թախծոտ ու գեղեցիկ է։
Եվ միակ տգեղը ես եմ, որովհետև ձևացնում եմ, թե գրքի պատճառով չէի ուզում մեր խոզերը փնտրելու գնալ։ Ես ուրեմն ասացի, գիրքը խոզերի մոտ կկարդամ։ Շնորհակալ կլինեմ, ասաց իմ հայրիկը։ Ուզում ես շունը թող մնա հավերին պահակ, ուզում ես հետդ տար։ Շնորհակալ եմ, կրկին ասաց նա, եւ ես մի քիչ ամաչեցի։ Լավ, ասացի, շունը հետս կտանեմ։ Նրանք ինձ հագցրին բրդե տաք ու փափուկ սվիտեր, որ մայրիկն էր երեկոները գործել ինձ համար, հագցնել տվին ռետինե տակերով թեթև կոշիկներ, որպեսզի կաշվե կոշիկներով խոտերի վրա հանկարծ չսայթաքեմ, եւ ինձ նայեցին գուրգուրանքով, քանի որ սվիտերն ինձ շատ էր սազում, եւ ես իրենց որդին էի։ Հիմա գնամ, ասացի ես։ Քո եւ հորեղբոր ճանապարհը մինչեւ կույր աղբյուր նույնն է։ Հորեղբորդ մինչեւ կույր աղբյուր կգնա։ Այնտեղից կթեքվես թփուտ կածանով ու դեպի պարզ բացատ։ Կույր աղբյուրի մոտ, որտեղ մեր ճամփաբաժանն էր, շունը կանգնել էր ու սպասում էր մեզ։ Աղբյուրը կույր էր կոչվում, որովհետև իր խորքերից նա մանրահատիկ ավազ էր հանում։ Ավազը փակում էր նրա հակը եւ ջուրը պղտորվում էր։ Աղբյուրը դարձյալ լցվել էր մանրահատիկ ավազով, տիրմով եւ փակ ակունքի ետևում գետնի տակ աղբյուրը գուցե խեղդվում էր։ Իմ հորեղբայրը նայում էր արդեն ճահիճ դարձող աղբյուրին։ Հանդի իր պայուսակից նա հանեց հանդի իր ուտելիքը, խաշած հավը կիսեց, փաթաթեց լավաշացի մեջ եւ այդ փաթեթը փաթաթեց թերթով ու դրեց իմ թևի տակ եւ գլխով ցույց տվեց պարզ բացատի կածանը։ Ուզում եմ ջուր խմեմ, ասացի ես։ Պարզ բացատի աղբյուրից կխմես, ասաց նա։ Մեծ կաղնուտակ է, դե գնացեք։ Ուրախ կլանչոցով շունը նետվեց դեպի կածան։ Մի պահ ես էլ ուրախացա ու վազեցի, խաշամը խշխշում էր, խլացնելու չափ ուժգին ու չոր։ Ես ետ նայեցի։ Իմ հորեղբայրը ծնկել էր աղբյուրի մոտ եւ ինչ-որ բան էր անում։ Մի քիչ էլ խորանալով անտարի մեջ ես դարձյալ ետ նայեցի։ Ինձ թվաց, թե հորեղբայրն արդեն գնացել է, բայց չէր գնացել։ Դեռ կրացած էր աղբյուրի վրա ու դժվար էր նկատվում, քանի որ հողագույն էին եւ ճանապարհը եւ նրա հագուստը։ Ես նստեցի ծառի ետևը եւ որպիսի ինքս ինձ խափեմ, թե որևէ բան եմ անում, բացեցի սխրագործությունների մասին գիրքը։ Գիրքը սակայն ես չէի կարդում։ Գրքի վրա կռացած ես սպասում էի, թե իմ հորեղբայրը երբ է հեռանալու վերադարձի ճանապարհից։ Նա հիմա նստել էր աղբյուրի մոտ, ծխում էր եւ ինչպես ինձ էր թվում, նայում էր անտառի մեջ ինձ։ Օրինակ, ինչու ես այդպես պարապ նստել, մտածեցի ես։ Խոս գտնելը ձեր գործն է։ Գիրք կարդալը իմ։ Եվ ես ահա կարդում եմ իմ գիրքը, իսկ դուք պարապ նստել եք։ Եվ որպեսզի ինքս ինձ ավելի խափեմ, ես ականջներս փակեցի մատներով ու նայեցի միայն գրքին։ Իբր թե կարդում եմ, իբր թե միայն կարդում եմ։ Հավի սպիտակ թել-թել մսերը հանեցի եւ սկսեցի ուտել։ Ոսկորը տվեցի շանը։ Վզի կաշին ես կերա, ոսկորը տվեցի նրան։ Մի քիչ դժվար էր ուտվում, որովհետեւ ես չէի գնացել խոզերը փնտրելու, բայց ես ուտում էի։ Հավի չտեսնված համով ոտը ես կերա ու ոսկորը տվեցի շանը։ Էս էլ քեզ ասացի։ Աղբյուրի մոտ հիմա մարդ չկար։ Ես կածանով իջա դեպի ճանապարհ։ Գնացինք, ասացի ես շանը։ Նա նայում էր ինձ ու տեղից չէր ելնում։ Նա չէր հավատում, որ արդեն ետ ենք դառնում։ Քո գործն է, ասացի ես։ Եթե ուզում ես մնալ, մնա։ Եթե չէ, ես գնում եմ։ Ես իջա ճանապարհ աղբյուրի մոտ։ Աղբյուրի ավազանը հիմա մաքուր էր։ Այնտեղ ցեխ ու տիղմ չկար։ Նրա ակը հիմա կույր չէր։ Աղբյուրը հիմա բխում էր առատ ու ազատ, վարարությունից ուղակի պայթում էր։ Նրա քարե կապույտ ավազանը լիքն էր ու պարզ։ Նրա մաքուր հայրում էր ես տեսա իմ կուշտ ու հիմար դեմքը եւ ինձանից մի քիչ ամաչեցի, բայց շատ էի ծարավ։
կռացա ջուր խմելու։ Ես չհասցրի հասկանալ, որ այդ աղբյուրին ես արժանի չեմ, երբ արդեն ջուր էի խմում։ Որ այդ աղբյուրը, որ հավի այդ միսը, որ այդ շունը, որ անտառի այդ խշշոցը, որ այդ հայրիկը, որ այդ մայրիկը, որ այդ բոլորը շատ լավն են։ Իսկ ես շատ վատը, դրա մասին ես չէի մտածում։ Ես կում առ կում խմում էի այդ ջինջ ջուրը։ Ես ամենևին չէի մտածում, որ այդ աղբյուրը իմը չէ, ինձ չի պատկանում։ Ես մի կուշտ խմեցի և շատ գոհ էի։ Անտառից ես խրպոց լսեցի։ Դա կարծես թե խոզի ձայն էր։ Ես մի քիչ դարձյալ ամաչեցի, բայց շարունակեցի գնալ դեպի տուն, դեպի իմ թախտը, իմ գրասեղանը, իմ տաքուկ անկյունը։ Երբ գյուղին բավական մոտեցել էի, տեսա, որ շունը դանդաղ գալիս է իմ ետևից։ Չէիր ուզում չգայիր, ասացի ես Շանը։ Քեզ ով ստիպեց։ Քեզ ոչ ոք էլ չստիպեց։ Հայրիկը նստել էր թախտի եզրին և ժպտում ու տնքում էր։ Նրա մեջքն ուրեմն նորից ցավում էր, բայց թե ինչու էր ժպտում, ես չէի կարողանում հասկանալ։ Էդ ռադիոն էդ ինչ էր երգում, հարցրեց նա։ Կոմիտաս։ Ինքն է գրել, թե ինքը երգում է։ Ինքը գրել է, ինքը կոմպոզիտոր է։ Նա ժպտում էր, ապա ասաց, ապրես, որ պատմությունն այդքան լավ ես սովորում։ Ով ասաց, հարցրի ես։ Ուսուցիչները եկել ինձ օգնում էին։ Վաղվա դասերդ գիտես։ Գիտեմ։ Ապրես, ասաց նա։ Էդ ոչինչ որ խոզերը չես գտել։ Ես հիմա կգնամ կբերեմ։ Հիմա մութ է, ասացի ես։ Գելը 3 գիշեր մուշեղի խոզերն անտառում ջարդել է։ Վախենում եմ մերոնց էլ վնասի։ Նա ամեն վայրկյան ուզում էր թախտից ելնել ու չէր ելնում։ Նա չէր ուզում թիկնել, բայց ի վերջո թիկնեց։ Որ պարկում եմ չի ցավում, ասաց նա։ Միայն պարզ բացատը նայեցիր, թե ուրիշ տեղեր էլ փնտրեցիր։ Պարզ բացատը նայել եմ, ասացի ես։ Լավ, ուրեմն էլ պարզ բացատ չեմ գնա, ասաց նա։ Ափսոս։ Ես հույս ունեի, թե այնտեղ կլինեն։ Չգիտեմ, ասացի ես։ Կածանը խաշամով ծածկված էր, իմ նայածը չգիտեմ։ Պարզ բացատն էր, թե ուրիշ մի բացատ։ Բացատի եզրին մի մեծ կաղնի կար։ Մի մեծ կաղնի կար։ Կաղնու տակ էլ մի աղբյուր կար, ասացի ես։ Ցավից ծամածրվելով նա ելավ, վեր կացավ միանգամից ու փնտրեց գլխարկը։ Նա այնքան էր հոգնած, որ չէր հասկանում, որ գլխարկը ձեռքին է։ Ափսոս, որ պարզ բացատում չեն եղել։ Ուրեմն հեռացել հասել են խոր բացատ։ Քո մեջքը ցավում է, ասացի ես։ Նա ծաղրեց իր ցավը։ Որ մթան մեջ աչքը դլարում ես, ցավը մոռացվում է։ Ես քեզ հետ գալիս եմ, ասացի ես։ Նա ինձ շոյեց, դու այսօր շատ ես մանեկել, հացկեր, մի քիչ հանգստացիր ու քնիր։ Երբ նա թաղվում էր մթան մեջ, ես բարձր ասացի, ես էլ եմ գալիս։ Ոչ, կտրուկ ասաց նա, դու գիրքդ կարդա։ Մթան մեջ հևոցով ու փափուկ թափով մի բան անցավ։ Շունն էր։ Գնում էր իմ հայրիկի հետ փնտրելու, հեռու անայտություններում գտնելու, բերելու մեր խոզերը, որոնց միսը ամբողջ ձմեռ ես պետք է ուտեի, որոնց գնով ես պետք է հագնեի տաք վերարկու, ունենայի դահուկներ, դահուկային կոշիկներ, փափուկ վզնոց, ականջակալ գլխարկ։ Մայրիկ ընթրիքի սեղան էր փռում։ Ռադիոն կամացուտ երգում էր։ Գրասեղանի շոյիչ կատնալույս էր մաղում լուսամփոփը։ Սպիտակ սփռոցին մարմրում էր լավ թխված սպիտակ հացը։ Հացի կողքին կարմիր տապակած կարտոֆիլը։ Կարճ բոցերով վառվում էր օջախի փայտը։ Թեյամանը մեղմ չխչխկում էր։ Եվ թեյի արծաթ գդալն էր շատ գեղեցիկ, եւ ընկույզի դաշնագույն մուրաբան, որ փայլփլում էր կատնալույսի մեջ, եւ գիշերն էր թավ ու տաք, եւ տխուր էր միայնակ ծղրիդի ընդհատ երգը, որ լսվում էր երբեմն սեղանի մոտից, երբեմն օջախի, երբեմն իմ թախտի։ Այդ բոլորը տխուր ու գեղեցիկ էին եւ ստեղծված էին ինձ համար։ Բայց ես արժանի չէի դրանք ուտելու, դրանք զգալու, դրանց նայելու,
դրանք լսելու։ Ես հաց չեմ ուտում, ասացի ես և մտա անկողին։ Շուռ եկա դեպի պատը։ Եվ բրդի ու փետուրի փափկությունն էր ափսոս, և անկողնու ճերմակ մաքրությունը։ Մայրս մոտենում էր, և ես աչքերս փակեցի։ Նա ծածկեց իմ մեջքը և մրմնջաց. «Երեխես, այսօր շատ է չարչարվել»։